Գիտեք, իրականում ամենամեծ զորությունը, ամենամեծ իշխանությունը դա Աստվածային սերն է։ Վստահ եմ Կորինթացիներ 13-րդ գլուխ, առաջի Կորինթացիներ 13-րդ գլուխը յուրաքանչյուրիս ծանոթ է, որ Աստծո խոսքն ասում է, եթե մարգարեություն ունենամ, եթե հրեշտակների լեզուներ խոսեմ, բայց սեր չունենամ, ձայն տվող ծնձղայի նման եմ։ Եթե հավատք ունենամ, որ լեռները տեղափոխեմ, բայց սեր չունենամ, նորից իզուր է։ Գիտեք, սերը այն մեծ, ամենամեծ զգացողությունն է, որ եկել է երկնքից բնակվել մեր մեջ։ Եվ այդ սիրո արդարադրությունը այսօր յուրաքանչյուրս ենք, որ Տիրոջ տան մեջ ենք։ Սերը ամենամեծ զորությունն է, սերը ամենամեծ զգացմունքն է, որ եկավ երկնքից, բնակվեց մեր մեջ և հավիտյան լինելու է։ Մենք կարիք ունենք մեր սերը թարմացնենք, մենք կարիք ունենք մեր սիրո մասին խոսենք, մենք կարիք ունենք մեր սիրո հարաբերությունները նորոգենք Աստծո հետ, որովհետև Աստված սիրում է մեզ։ Նա իր կողքինիտ ու սիրո արդարադրությունով կարող ես որևիցե մեկին նայես, որ սերը փոխանցես, այն սերը, որ երկնքից է եկել։ Գիտեք, իրականում երբ խոսում ես այս զգացմունքի մասին, երբ խոսում ես սիրո մասին, անկախ քեզանից քեզ պարունում են դրական հույզեր, լավ հիշողություններ, տխուր պահեր լինում են։ Եվ առանց սիրո այս աշխարհում ոչինչ չեղավ։ Եվ սիրո ամենամեծ պատասխանը ամբողջ աշխարհին Հիսուս Քրիստոսի հայտնվելն էր։ Հովանեսի ավետարան 3-րդ գլուխ 16-րդ համարի մեջ Աստծո խոսքն այսպես է ասում, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Գիտեք, սերը պատճառն էր, սերը ամեն բանի գլուխն էր, որ Հիսուս Քրիստոսը երկինքը թողեց ու եկավ երկիր։ Սերն էր պատճառը, որ այսօր մենք հավաքված ենք, որովհետև սիրում ենք Աստծուն։ Սիրում ենք Աստծո տունը, սիրում ենք Աստծուն, նրան երկրպագել, լսել Աստծո խոսքը։ Ես վստահ եմ, որ ոչ մեկս ստիբողաբար չենք եկել Աստծո հետ հարաբերության։ Երբեք մենք ստիբողաբար որևէ բան չենք անում, կարող է մեկ, երկու անգամ, բայց դրանից հետո մենք կամաց-կամաց սառում ենք ու այն գործողությունը, որը կատարում ենք, այլևս չենք անում, որովհետև սեր չկա։ Ու Աստված երկնքում որոշեց, որ իր սերը այնքան շատ է, որ Հիսուսը եկավ աշխարհ։ Այսինքն սերը ոչ թե ուղղակի մի խոսք էր, սերը ուղղակի ոչ թե մի արարք էր, այլ մի հավերժություն էր, մի գործ էր ճշմարտությունով, որ Հայր Աստված ցույց տվեց յուրաքանչյուրիս։ Եվ յուրաքանչյուրից էլ ոչ թե ուղղակի բառեր, որ մենք սիրում ենք, դա է ուզում Աստված, այլ իրականում այն սերը, որ երկնքում է և եկավ մեր մեջ։ Մի համար Աստվածաշնչից, որ իմ ամբողջ Աստվածաշնչի այսօրվա պատկամը հիմնված է այդ մեկ համարի վրա, կուզենամ կարդամ առաջի թուղթ Հովանես 3-րդ գլուխ 18-րդ համարը։ Որդիակներ, ոչ թե խոսքով և լեզվով սիրենք, հավատքով և ճշմարտությունով։ Նորից կուզենամ կարդամ այս համարը։ Որդիակներ, ոչ թե խոսքով և լեզվով սիրենք, հավատքով և ճշմարտությունով։ Որովհետև այն սերը, որը ուղղակի խոսքով է, խոսք է, որի մեջ զորություն չկա, խոսք է, որի մեջ անկեղծություն չկա, խոսք է, որի մեջ դու զգում ես, որ ինչ-որ բան պակաս է,
Դա մի ձևական արդահայտություն է, որը մեր շուրթերից դուրս է գավ, բոլորը լսեցին, շատերը տեսան, բայց երբ գործի վարդյանը գործի տեղն է հասել, ես չկամ այնտեղ, որովհետև իմ սիրո արդահայտության մեջ ոչ թե գործն էր, ոչ թե ճշմարտությունն էր, այլ ձևն էր, որ բոլորը տեսան. Ես վստահ եմ, ոչ մեկս չենք տեսել ուղղակի Աստծո խոսք այնպես, որ ուղղակի լսեցինք, բայց հետևանքը չտեսանք. Աստծո խոսքի մեջ այն ինչ որ խոսվել է, ինքը ունի գործ, հետևանք, որը մենք հստակ տեսնում ենք. Եվ մենք այսօր այդ հետևանքներն ենք. Մենք այսօր ամեն մեկս Աստծո սիրո արդարադության պատճառն ենք եւ հետևանքը. Եվ պատճառն ենք, որովհետև Աստված մեզ ստեղծեց իր նմանությամբ ու պատկերով ու մեզ սիրեց, եւ հետևանքն ենք, որ Հիսուս Քրիստոսով նորից մեզի հետ գնեց. Մեղքից, անիրավությունից, մահից, եւ Աստծո սիրո արդարադությունը մինչեւ այսօր էլ շարունակվում է մեր կյանքերի մեջ. Եվ Աստված ուզում է, որ այդ նույն սիրո արդարադությունը ոչ թե ուղղակի խոսքով լինի մեր շուրթերին, այլ գործով լինի մեր կյանքի մեջ եւ ճշմարտությունով։ Գիտեք, շատ խորը համար էր, որը ես կարտացի, մենք հիմա Աստծո սիրո մեջ ավելի խորանանք։ Գիտեք, իրականում շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ այն ինչ որ մենք ասում ենք շուրթերով, մենք կարիք ունենք դա գործով ցույց տալու, ապրելու այդ սերը, ապրելու այն ճշմարտությունը, որը բխում է այդ սիրուց, որովհետև ոչ մեկ չի տեսնում այդ ճշմարտությունը դու ինչպես ապրեցիր, բայց դու գիտես ինչպես ապրեցիր։ Մենք յուրականչուրս ունենք սխալներ, մենք ամեն մեկս գործում ենք այդ սխալները, ու շատ հաճախ Աստծո սիրո մասին մոռանալով ընկնում ենք արդեն թշնամու սատանայի ճիրանների մեջ եւ սկսում ենք հեռանալ։ Մեր սերը սկսում է պաղել, մեր սերը սկսում է աներևույթ դառնալ, եւ ոչ մի գործ չկա, բայց Աստված սերը։ Աստված սերը անկախ նրանից ես դա ընկալում եմ, թե ոչ, անկախ նրանից ես դա կիրառում եմ, թե ոչ, ես դա ապրում եմ, վերաբրում եմ, թե ոչ, Աստված եղել է, կա ու լինելու է, իր արդարադությունը մեկն է, Աստված սեր է։ Սիրելիներ, իրար սիրեք, որովհետև սերը Աստծուց է։ Ամեն ով որ կսիրե, Աստծուց ծնված է եւ կճանաչի Աստծուն։ Երբ որ դու սիրում ես, դու Աստծու ծնված ես, որովհետև Աստվածային զգացողությունն է այդ սերը։ Նա որ չի սիրում, Աստծուն չի ճանաչում, որովհետև Աստված սեր է։ Երկու ամենամեծ պատվիրանները՝ սիրես քո Տեր Աստծուդ ու սիրես քո ընկերոջդ։ Գիտեք, երկուսն էլ սիրով է։ Երկուսն էլ ստիբողաբար չէ, երկուսն էլ զորով չէ։ Երկուսն էլ ընդրովի չէ, ուղղակի սիրով է։ Եթե մենք ընդրեցինք Աստծո սիրո արդահայտությունը, արձագանք տվեցինք ու մենք այսօր այստեղ ենք։ Ուղղակի խնդիրն նրանում է կայանում, որ մենք ամեն մեկս տարբեր մտածումներ, տարբեր խնդիրներ ու պրոբլեմներ ունենալով, տարբեր կերպ ենք ընկալում ու վերարտադրում այդ սիրո արդահայտությունը մեր կյանքերի մեջ։ Եվ ես վստահ եմ, երբ որ այն զգացողությունները, որոնք աշխարհի մեջ մեզ ավելի շատ համակում են, այսինքն ավելի շատ պարուրում են, և դա է պատճառը, որ մենք հաջողակի Աստծո սիրո պատասխանը անթերի, այսպես ասեմ, թերի ենք թողնում, բաց ենք թողնում, և Աստծո սիրոն պատասխան ու արձագանք չենք տալիս, և դա է պատճառը, որ մեզանից տարբեր մեկերս տարբեր ժամանակներում ենք եկել Աստծուն, որովհետև չենք ճանաչել։ Բայց երբ ճանաչել ենք ու այդ սիրո զգացողությունը պարուրել է մեզ, մենք սկսել ենք Աստծուն մոտենալ ու Աստծու անունը կանչել, որովհետև տեսել ենք, որ Աստծուց մեծ մեկը չկա, որովհետև Աստված ամենն է ամեն բանի մեջ, և Աստված հասկացել ենք, որ մեզ սիրում է։ Նույն չորրորդ գլխի շարունակության մեջ մենք ճանաչեցինք և հավատացինք, թե Աստված մեզ կսիրե։ Առաքյալն ասում է ճանաչեցինք և հավատացինք։ Գիտեք ինչքան կարևոր է ճանաչել, որ Աստված սեր է։
Ոչ թե ուղագի լսել, որ Աստված սեր է, որ այլ տեսնել են գործը, որ իրականում Աստված այսօր հոգում է մեզ համար, որպես սիրող հայր։ Նա, որ սիրո մեջ է բնակվում, Աստծո մեջ է բնակվում, և Աստված նրա մեջ։ Սրանով սերը մեր վրա կատարյալ կլինի, որպեսի համարձակություն ունենանք դատաստանի օրը, որովհետև ինչպես ինքը, նույնպես էլ մենք այս աշխարհի մեջ ենք։ Սիրո մեջ վախ չկա, հավակադարյալ սերը վախը մի կողմ է վանում, որովհետև վախը տանջանքի ենթագա է։ Ուստի նա, որ կվախենա, սիրո մեջ կատարյալ չէ։ Մենք նրանց կսիրենք, որովհետև նա առաջ մեզ սիրեց։ Ամենակարևոր բաներից մեկը, որ մենք հասկանանք, որ ոչ թե մենք առաջին է իրան սիրեցինք, այլ ինքը սիրեց, երբ դեռ մենք մեղավոր էինք։ Երբ մեղավոր էինք, Աստված սիրեց մեզի, որովհետև իր նմանությունն ու պատկերն ունեինք, ու Աստծո սերը չվերջացավ այն պահին, երբ դու սխալ գործեցիր։ Աստծո սերը չավարտվեց քեզ համար, երբ որ դու եկեղեցի չեկար, երբ որ աղոտք չերեցիր։ Գիտեք, սրանք բաներ են, որոնք նվաստում են, որ սերը կամաց-կամաց սառում են, բայց իրականում Աստծո սերը միևնույն է, նույնն է մնացել, անկախ նրանից, դու այսօր Տիրոջ տան մեջ ես, թե ձեր տան մեջ ես, Աստված քեզ սիրում է, դա դու պետք է իմանաս։ Աստված սիրում է քեզ, դու դա պետք է իմանաս։ Հարցի մյուս կողմը հետևյալն է, դու ինչ արձագանք ես տալիս այդ սիրուն, այստեղ է գալիս խնդիրը, որի պատճառով էլ մենք կատարյալ չենք այդ սիրո մեջ։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ եթե մենք լինենք, Աստված կարող է մեզ սիրով լցնել։ Գիտեք, աշխարհում ինչ է, շատ կռիվներ, վեճեր, ընտանիքները ինչու են բաժանվում, ծնողները երեխաները ինչ են հանդուրժում, հագարակը, բոլորը սիրո պակասն է։ Այսօր աշխարհում սիրո դիֆիցիտն է, որ մարդիկ չեն կարող մեկը մյուսին սիրով և ճշմարտությամբ համբերել, լսել, որտեղից էլ ծնվում են այն բոլոր խնդիրները, որովհետև Աստված չկա, որովհետև սերը չկա։ Երբ որ Աստվածային սերը հայտնվում է մեր կյանքերի մեջ, մենք տեսնում ենք իրականում Աստծո գործը, մենք տեսնում ենք հրաշքը, նշանը, կյանքի փոփոխությունը, ճշմարտությունը, բայց երբ որ սերը չկա, մենք տեսնում ենք հագարագությունը, կռիվը, նախանձը, վեճը, ու իրականում մենք չենք կարող ճիշտ պատասխան տալ, որովհետև չենք տեսնում սերը։ Աստծո սերը ուրիշ վերաբերմունք ունի, բայց մենք ուրիշ վերաբերմունք ունենք։ Ես ուզում եմ հայտնության գրքի Եպեսոսի եկեղեցուց երկրորդ գլխի մեջ մի համար կա, որը շատերիս շատ հայտնի է, և հաճախակի ամեն մեկս էլ կարդում ենք այս համարները, երբ Աստծո խոսքը հրահանգում է Եպեսոսին 4-րդ համարի մեջ, ասում է, քեզ դեմ մի բան ունեմ, 3-րդ համարի մեջ ասում է, գիտեմ քո համբերությունը, որ նեղությունների համբերեցիր, իմ անվանս համար չթուլացար, բայց քո դեմ մի բան ունեմ, քո առաջվա սերդ գծեցիր։ Այսինքն այն սերը, որը քո կյանքի մեջ կար, որ սիրում էիր Աստծուն, առանց նրա չէիր կարող, այդ ամեն ինչը ինչ կողքի դրեցիր, այդ սերը պաղել էր, այդ սերը սառել էր։ Եվ 5-րդ համարի մեջ քաջալերականն է ասում, ասում է, միտքդ բեր, հիմա որտեղ էիր, ընկար, աբաշխարե, ու քո առաջվա գործերդ գործե։ Երբ որ մենք հասկանում ենք, որ մեր սերը սառել է, մենք արագ սկսում ենք բորբոքել այդ սերը։ Երբ որ Աստծո սիրո պատասխանը մեր ներսը լռել է, ոչ թե Աստծո սերն է մեր նկատմամբ սառը, այլ մեր սիրո պատասխանն է Աստծո սիրո նկատմամբ լռել ու սառը, մենք կամաց-կամաց Աստծուն չենք անում, հեռու ենք գալիս։ Եվ մենք տեսնում ենք, որ երկար ժամանակ է աղոտք չկա մեր կյանքի մեջ, խաղաղություն չկա, Աստվածային գործերը մեզ չեն հետաքրքրում, և իրականում Աստված ուզում է, որ մենք հիշենք, Աստված ուզում է, որ ամեն մեկը հիշեք այն սիրո ջերմ հարաբերությունը, որ երբևէ ունեցել եք իրա հետ։ Եթե որ այդ սիրո ջերմ հարաբերությունը
սկսում եք հիշել, դա կենտանացնում է ձեր ներսը Աստծո կենտանի հարաբերությունը եւ դուք նորից ձգվում եք Հայր Աստծուն, որովհետեւ նա ամեն բան ստեղծեց եւ մեր մեջ արարեց։ Գիտեք, եթե մենք սխալներ ենք գործում, մեզ թվում է, թե Աստծո սերն է պակասում մեզ հանդեպ, մեր նկատմամբ, բայց իրականում մեր վերաբերմունքն է սառում Աստծո նկատմամբ։ Աստված երբեք իր սիրո մեջ չի սխալվել։ Աստված նույն սիրով երեք այսօր եւ հավիտյան սիրում է իր զավակներին։ Մեր արձագանքն է սառում նրա սիրո արդարադության նկատմամբ, որի հետևանքով մեզ թվում է, թե Աստված այլևս մեզ չի սիրում։ Ես մի հրաշալի օրինակ եմ ուզում բերել Ադամից ու Եվայից, որ իրականում մենք հստակ կարող ենք տեսնել, որ միևնույն է, Աստծո սերը իր զավակների նկատմամբ չի սառել։ Երբ մենք սխալ ենք գործում, մեզ թվում է, թե Աստված մեզ չի սիրում։ Սիրում է, ուղղակի մեր սխալի պատճառով մենք սկսում ենք Աստծուն չենել, հեռու գալ։ Ադամն ու Եվան շատ լավ գիտեին Եդեմի պարտեզը, գիտեին Աստծո հրահանգը, բայց չպահեցին։ Եվ երբ որ չպահեցին այդ Աստծո հրաշալի վայրում գտնվելը, մեղք գործեցին և բնականաբար ոչ թե Աստծո սերը պակասեց, այլ Աստված իր խոսքի միջոցով, քանի որ Աստծո խոսքը բարձրագույն և գերագույն արժեք է բոլոր տարերում, Աստված իր խոսքի համաձայն ասեց, որ մեղքի վարձքը ինչն է, մահն է, և երբ որ կերակ, պիտի մահանակ։ Այսինքն, երբ մենք սխալ ենք անում, մեր սխալին հետևանք կա, հիշեք, բայց Աստծո սերը չի պակասել մեր նկատմամբ։ Երբ որ մենք սխալ ենք անում, այդ սխալը իր պտուղը բերում է մեր կյանքի մեջ, բայց Աստծո սերը նորից առկա է մեր կյանքի մեջ։ Եվ Ադամի ու Եվայի սխալի պատասխանը որն էր։ Աստված Երեմի պարտեզից ինչ արեց, դուրս անեց։ Երբ որ մենք ինչ-որ սխալներ ենք անում, մենք էլ ունենք մեր պատասխանը, մենք էլ ունենք մեր պտուղները, որոնք այդ սխալ արարքները ծնել են մեր կյանքի մեջ, մեր փոխհարաբերությունների մեջ, բոլոր ոլորտներում, որտեղ դուք նայեք, որտեղ կա սխալ, սխալը իր հետ ծնում է ինչ, հետևանք։ Բայց միևնույն է, Աստծո սերը նույնն էր իրանց նկատմամբ։ Աստծո սիրտը ցավում էր Ադամի ու Եվայի համար, որ Եդեմի պարտեզից պետք է դուրս հաներ։ Եվ երբ որ մենք ծննդոց գիրքը նայենք, Աստված նախքան դուրս անելը երկուսի հետ էլ խոսեց։ Կնոջ ասեց, ցավով զավակ կունենաս։ Ադամին էլ ասեց, քո երեսի քրդինքով, քո աշխատանքով այսուհետ կկշտանաս։ Հա, եւ ամենավերջի սիրո արդարադրությունը, որ Ադամին ու Եվային Աստված արեց նախքան դուրս անելը, իր ապահովությունը, քանի որ նրանք հասկացան, որ մեր գեին ու ծածկվան իրար նկատմամբ, Աստված նրանց համար կաշվեց շորեր ստեղծեց, կաշվեց շորեր տվեց, հագցրեց, նոր դուրս անեց։ Իրականում մենք տեսնում ենք, որ երբ մենք սխալվում ենք, Աստված այն ու ամենայնիվ, ինչքան էլ մեր սխալը գին ու արժեք ունենա, Աստված տխրի, միևնույն է, քանի որ սիրում է մեզ, Աստծո ողորմությունը սկսում է աշխատել մեր նկատմամբ։ Բայց երբ որ մենք չենք հասկանում, որ դա Աստծո ողորմությունն է, մեզ թվում է, թե մենք ճիշտ էինք և այդպես պիտի լիներ։ Երբ որ մենք սխալ ենք անում, բայց նորից կանգնում ենք Աստծո առաջ ու Աստծուն խնդրում ենք, Աստված էլ պատասխանում է, մենք մտածում ենք, թե մենք ճիշտ էինք, դրա համար էլ տեսեք, Աստված նորից մեզի պատասխանեց։ Ոչ, մենք ճիշտ չէինք, մենք սխալ էինք, ուղղակի Աստծո ողորմությունն էր։ Ու մենք չենք հասկանում, որ մենք կարիք ունենք աբաշխարելու և նորից Աստծո առաջ կանգնելու, որովհետև եթե մենք չենք աբաշխարում, մենք չենք կարող կանգնել նրա դեմ, որովհետև այդ մեղքի վարձկը իրականում մահն է, որ մեր կյանքի մեջ եկավ։ Ցանկացած սխալ իրավիճակ, ցանկացած մեղք, ցանկացած մի վիճակ, որի մեջ մենք սխալվում ենք,
Աստծո սերը չի պակասում, բայց կոտրվում է այն հարաբերությունը, որ մենք մեր արձագանքն է առ Աստված, մենք մտածում ենք, ես այլևս արժանի չեմ, ես այլևս պետք չեմ, ես, ու մեկ, երկու, երեք առարկ, մենք տեսնում ենք, որ արդեն մեր ու Աստծո միջով ինչ է ծնվել, բաժանող մի սահման, մեղքը, որ Աստծո խոսքը ասում է. Բայց Աստծո սիրո արդարադրությունը ինչն է? Մինչև այսօր էլ նույնն է. Աստված սիրում է իր ստեղծագործությանը. Ու իր որդուն Հիսուս Քրիստոսին ուղարկել է յուրաքանչյուրիս համար. Երբ որ մենք այս հայտնությունը ունենանք մեր կյանքի մեջ, մեր դիմացին, մեր տրացին, նույն սիրո պատասխանը կարող ենք տալ. Ցանկացած իրավիճակ Աստվածաշնչի մեջ, երբ որ մենք նայում ենք, Աստված, եթե մեկ հոգի էլ կա այն նավի մեջ, որտեղ Աստված մեկին ունի, միևնույն է, այդ նավը չի խորդակվում. Միևնույն է, այդ տունը, այդ տան ճրագը չի մարելու, որովհետև մեկը կա, որ Աստծո անունը կանչում է. Եվ իրականում Աստվածային սերը տարբեր մեկերիս միջոցով սկսում է տարածվել երկրի վրա. Աստծո սերը այն մեծ հզոր ուժն է, որ իրականում ամեն մեկիս կյանքի մեջ սկսում է փոխել մեր ներաշխարը. Մի հրաշալի հատված Հովանեսի ավետարանից 21-րդ գլուխ. 15-րդ համարից առաջի խոսքը, որը կարտացի, որ սերը ճշմարտությունով էր և գործով էր, տեսեք ինչքան իրական է. Խոսքս Պետրոսի մասին է. Երբ Հիսուսին պետք է ձերպակալեին, Հիսուսը ասեց, որ Պետրոս, մինչև ակաղաղը կանչի, երեք անգամ ինձ կուրանաս։ Ինքն էլ ասեց, Տեր, եթե բոլորն էլ քեզ թողնին, միևնույն է, ես քու կողքդ եմ։ Այսինքն Հիսուսը տեսավ Պետրոսի մեջ այն խոսքի արժեքը, որ խոսքով մենք ամեն ինչ կենենք, բայց երբ եկել էր պահը, որ այն գործի պահն էր, երբ որ Պետրոսին ասեցին դու նրանց հետ էիր, Պետրոսը ինչ ասեց, չեմ ճանաչում։ Գիտեք, իրականում Աստծո սերը չպակասեց Պետրոսի նկատմամբ, բայց Պետրոսը տեսավ Աստծո խոսքի գերագույն արժեքը, որ իրականում Աստված ամեն բան գիտե։ Աստված ամեն բան գիտե, բաներ, որոնք դեռևս չեն կատարվել, բաներ, մեղքեր, որոնք դեռևս մեր կյանքի մեջ չեն ծնվել, բայց Հիսուսը գիտե։ Դրա համար էլ ասում է, 15-րդ համարից, երբ որ Հիսուսն ու Պետրոսը նորից մենակ մնացին, Հիսուսը հարություն էր առել ու եկել էր, Պետրոսին հարցրեց, տեսեք, այս հատվածի մեջ մենք ինչ հարցրեց Հիսուսը կրնաշտար Պետրոսին, բայց ամենակարևոր բանը հարցրեց, Պետրոս, ինչ սիրում ես։ Գիտեք, Աստված ուզում է մեր արձագանքը, Աստված ակնկալում է մեր արձագանքը, չկան բաներ, որ ասում ենք, թե դու գիտեիր, որ դպես է, գիտեք, իրականում կարևոր է մեր արձագանքը Աստծո նկատմամբ, թեև Աստված գիտե, որ պատրաստ ես, բայց իրան սա հա, եթե դու գիտես, որ ինչ-որ բան անելու ես, ուղագի ասա, ուղագի արա, արձագանքը շատ կարևոր է, և Հիսուսը հարցրեց Պետրոսին, Սիմոն Հովնանի որդի, սրանցից ավել ինձ սիրում ես, և նա էլ ասեց, այո, Տեր, դու գիտես, որ քեզ սիրում եմ։ Տեսեք Պետրոսի պատասխանը, ոչ թե Պետրոսը կսե Հիսուս, ես քեզի սիրում եմ, Պետրոսը Հիսուսին ասում է, որ Հիսուս, դու գիտես, գիտեք սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ Պետրոսը հասկացել էր, որ Հիսուսը ամեն բան գիտե։ Որովհետև երբ որ նույն Հիսուսը իրան ասեց Պետրոս դու կուրանաս, Պետրոսը չսեց դու գիտես, ճիշտ կսես Հիսուս, ես կուրանամ։ Պետրոսը այդ դասը շատ լավ սորվավ, մենք այսօր կարիք ունենք սիրո դասը լավ սորվինք, սիրո էջը լավ կարտանք, այդ սիրո էջը պետք չէ թռնել, այդ սիրո դասը կարելի է շատ լավ կարտալ, ամեն օր կարտալ, որովհետև
այդ սիրո մեջ կյանքն է։ Եթե այդ սերը չկա մեր կյանքի մեջ, մեր կյանքը ունայն է, դադարգ է, փույջ է, սիրելիներ։ Եթե Աստծո սերը չկա քո կյանքի մեջ, քո գործերը դմեռած են։ Այդ գործերը չկան, այդ գործերը աշխարհինն է, այդ գործերը մարմնավորն է, եթե Աստծո սերը չկա, ու այդ սերը քո համոզմունքը չէ։ Դրա համար էլ Պետրոսն ասում է Հիսուս, ոչ թե ես քեզ սիրում եմ, ասում է դու գիտես, որովհետև Հիսուսը գիտե իրականում։ Ու հետաքրքիր ինչ է, որ Աստծո սիրո մեջ մի հետաքրքիր բանաձև կա, որ շատ անգամներ մենք ուրախանում ենք, որ այդ սերը գալիս է մեր կյանքի մեջ, որ մենք փրկվում ենք, ողորմությունն է։ Երբ որ երկրորդ անգամ Պետրոսին հարցրեց, Պետրոսը նորից պատասխանեց, հա՞, բայց որ երրորդ անգամ հարցրեց Հիսուսը, մի ամ կարևոր բառը գրած, այս մասը կուզեմ կարդամ, բայց դուք պիտի տունը այս մասին դուք մտածեք։ Երկրորդ անգամ, երբ որ հարցրեց, Հիսուսը, Պետրոսը նորից ասավ, այո, Տեր, դու գիտես, որ սիրում եմ, բայց երրորդ անգամ, երբ հարցրեց, Պետրոսը տերդմավ։ Երբ որ սիրո արդարադրությունը կուկա քո կյանքի մեջ, ես կուզենամ, որ դու իրականում ուրախանաս, որ Աստծո սերը տեսնես, բայց Պետրոսը տերդմավ։ Դա Աստված, որ երբեք, երբ որ Աստծո սիրո արդարադրությունը կա քո կյանքի մեջ, դու չտերդմիս, այլ իրականում քո գործերդ այնքան շատ եղնին, որ իրականում ասես, Տեր, ես շնորհակալ եմ, որ դու ողորմություն ես սերել ինձ։ Ոչ թե մենք պիտի պարզենանք, որ մենք ինչ-որ բան ենք երել, այլ իրականում թող մենք չտերդմինք, որ մենք ոչ մի բան չենք արել։ Գիտեք, երբ որ Պետրոսը ստեղ տերդմավ, իրա վրեն մի ադամ համարձակություն, մի ադամ իշխանություն, զորություն եկավ, հետո Սուրբ Հոգուց որ Պետրոսը դարավ այն վեմ, այն առաքյալը, որ շատերին քարոզեց։ Իրականում, երբ որ Աստծո սերը եկավ մեր կյանքերի մեջ, միգուցե մենք էլ տխրել ենք մեր մեղքերի պատճառով, մեր թերությունների, մեր տկարությունների, մեր սխալների պատճառով, մենք էլ ենք տխրել։ Բայց ես վստահ եմ, որ ներկուստ այդ սերը, երբ որ դու ապրել ես, ներկուստ դու ուրախություն ես ունեցել, որովհետև դու զգացել ես, որ Աստված կուզե, որ իր սիրով բժշկե քեզի։ Աստված կուզե քո թերություններդ մաքրե, քո տկարություններիցդ քեզի վեր առնի։ Որտև այդ սիրո արդարադրությունն է պատճառն, որ մենք սկսենք ունենալ այն, ինչ որ մենք չենք ունել առաջ։ Որտև շարունակության մեջ կսե, եթե դու երեխա էիր, ինչ ուզենայիր կներ, հիմա ինչ որ չես ուզե, այդ կենես։ Եվ իրականում Աստծո սերը, երբ որ գուկա մեր կյանքի մեջ, գերբնականը կսկսե աշխատել։ Այն մարդուն, ում դու չես սիրել, կսկսես սիրել։ Այն մարդուն, ում դու չես ճանաչում, դու իրա համար կսկսես աղոտել ճանասիրաբար։ Ու հետո մի պահ, երբ որ քեզի հաշիվ տա, սկսես, Տեր, ես ինչ եղ ես մարդու համար կաղոտեմ, որովհետև Աստծո սերն է եկեք կյանքի մեջ։ Որովհետև եթե Աստծո սերը չկա մեր կյանքերի մեջ, սիրելիներ, մեր գործը ճշմարտությունով չի լինում։ Եվ այն առարկները, որոնք մենք Աստծուն ծառայել, աղոտել, բարեխոսել, Աստծուն ճանաչել եւ այլն տարբեր ծառայողական գործեր ու կոչումներ, առանց սիրո դրանք ունայն են։ Ու քեզ թվում է, թե ինչ դերեր են մարդկանց բաժանել, են որ մարդիկ դերեր, դերակատարություններ են անում, դերասանություն են անում։ Ոչ, մենք դատարել ենք սերը տեսնել։ Երբ որ այդ սերը չկա, տերդունջն է ելել։ Երբ որ այդ սերը չկա այդ գործողության մեջ, այդ գործողությունն է սարը մեր մենք սարել ենք այդ արարքի նկատմամբ։ Ու իրականում մենք կարիք ունենք թույլ տանք Աստծո սերը կա մեր կյանքի մեջ։ Մենք իրականում կարիք ունենք թույլ տանք Աստծո սերը բարձրացնե մեզի, որովհետև Աստծո սերը կարիք ունի կատարյալ լինելու մեր մեջ։ Երբ որ այդ սերը կպակասի, տեսեք, որ դուք ավելի կրվարար եք։ Երբ որ սերը պակասեց, կսկսեք մարդկանց թերությունները շուտ-շուտ տեսնել, այդ թերությունները ձեր վրա կազդեն, որովհետև այդ սիրո մեկատիլը պակասել է։ Բայց երբ որ այդ սիրո կատիլը կսկսե ողողել, կսկսե տարածվել քո ամբողջ աշխարհի մեջ, կտեսնես, որ այդ արարքը քո քեզի չի նյարդայնացնի, կսկսես որ տեսնել, որ քեզի համար
Եկեղեցին թանկ է, Աստծո ուներ տալը թանկ է, կարևոր է, որովհետև այդ սերը կատացել է քո կյանքիդ մեջ, ու դու թույլ ես տվել որ այդ սերը կատա։ Եթե ես թույլ չեմ տա, Աստծո սերը չի կարնա հայտնվի ինձի։ Որտեւ Աստծո խոսքը կսե մի քստացրեք ձեր սրդերը։ Որտեւ երբ որ մենք կխստացնենք մեր սիրտը, սերը չի կարնա գա մեր սրդի մեջ։ Ու մենք կսկսենք այդ նախանձով, ադելությունով, կրվով, այդ ամենին ճիտ ֆոնով տեսնել մեր կյանքը, մեր աշխարը, մեր շրջապատող աշխարը։ Բայց երբ որ մենք թույլ կտանք աստվածային սերը կամ մեր կյանքի մեջ, մենք հրաշալի պտուղներ ու օրհնություններ կսկսենք տեսնել։ Մի հրաշալի հատված Երեմիայի թղթից 31-րդ գլուխ 3-րդ համարից։ Գիտեք, Աստծո սերը իր սիրելիների, իր ժողովրդի, իր եկեղեցու նկատմամբ երբեք չի սառել։ Աստծո սերը երբեք քո կյանքի մեջ չի սառել։ Քո արարքներից, քո իրավիճակից, քո տարիքից, քո կադարած կամ չկադարած գործերից Աստծո խոստումները հավիտյան են և Աստծո սերը անսահման է։ Տերը շատոնցից ինձ երևացավ ասելով. Շատ մարդիկ կան, բայց Տերը այսօր կոնկրետ անձամբ քեզ է հայտնվում և քեզ է ասում. Քեզ հավիտենական սիրով սիրեցի։ Չի ասում ինչ որ բան ես արել կամ չես արել, այլ Աստված ասում է, որ քեզ հավիտենական սիրով եմ սիրել։ Այ Աստծո սերը այսպիսին է, ու ոչ թե ընտանուրին ասաց, այլ կոնկրետ քեզ ասեց, որ քեզ հավիտենական սիրով սիրեցի, սրա համար էլ ողորմությամբ քեզ քաշեցի, քեզ նորից պիտի շինեմ ու պիտի շինվիս, ով Իսրայել, նորից քու թմբուկներդ պիտի առնես ու ցնծության պար բռնողների խմբի հետ պիտի միանաս, նորից Սամարիայի լեռների վրա այգիներ պիտի տնգես, և տնգողները պիտի տնգեն, և նրանց պտուղը պիտի ուդեն։ Գիտեք, Աստծո սիրո մեջ տեսեք ինչ հրաշալի վերականգնում ու նորոգում կա։ Աստծո սիրո մեջ մեր աշխատության դուղ արդահայտությունը կա։ Աստված ինչ հրաշալի խոստում է տալիս յուրաքանչյուրիս, որ մեզ հավիտենական սիրով սիրեց, որ մենք որտեղ որ կայինք, որ սառել էր մեր սերը, ընկել էինք մեր հին տեղից, Աստված կսե դու պիտի վերականգնիս, որովհետև իմ ողորմությունս քեզ քաշեց, և նորից պիտի շինվիս, նորից պիտի քնարդ վերցնես, նորից պիտի կանգնիս այդ ծառայության մեջ, թմբուկդ պիտի վերցնես, ցնծությամբ պիտի երկես Աստծուն, և այգի պիտի տնգես, սերմը պիտի ցանես, ու ոչ միայն ցանող պիտի լինես, այլ պտուղը պիտի ուտես։ Գիտեք ինչ կան կարևոր բան է սա։ Երբ որ դու Աստծո սիրո արդահայտությունը լինելով, այդ սերը ցանելով, այդ սերը տալով մարդկանց, դու պտղաբեր պիտի լինես, ու այդ պտուղը պիտի ուրախացնե քեզի, որովհետև այն գործը, որ իրականում Աստված քո միջոցովդ կատարում է, իրականում կուրախացնե քո սիրդդ։ Ու այս հրաշալի խոստումները, որ մենք կկարդանք, Աստված տվեց իր սիրելիին, տվեց Իսրայելին, այսօր ամեն մեկիս Աստծո կանչը, Աստծո մղումը, Աստծո խոսքը հետևյալն է. Աստված սիրում է մեզ հավիտենական սիրով, և անկախ նրանից մենք ինչ սխալների մեջ ենք ընկնում կամ ինչ ճանապարհների մեջ ենք հայտնվում ագամայից, Աստծո սիրո արդահայտությունը նույնն է. Աստված սիրում է քեզ, դարձիր դեպի Աստված, արձագանքիր նորից Աստծուն, վեր կանգնիր քո առաջի սիրուդ մեջ, քու հարաբերություններդ շտկե, քու երկրպագությունդ նորոգե, աղոտքիդ կյանքը շինե, սերդողությունդ ավելացրա, հարաբերություններդ լայնացրա, հավատքիդ մեջ հաստատ կանգնի և սիրո մեջ առաջ գնա, որովհետև Աստծո սերը ամեն մեղքի բազմություն ծածկում է։ Գիտեք, ամեն դժվարություն կարող է մարդուն հանդիպել, ամեն խնդրի մեջ ամեն մեկս կարող է լինենք, բայց Աստծո հավիտենական սերը
ոչ մեկիս նկատմամբ երբեք չի կտրվում։ Թույլ մի տվեք, որ երբևէ ձեր մտքի մեջ ծնվի այն խոսքը, այն միտքը, որ Աստված դատարել է քեզ սիրել, Աստված դատարել է քեզ ընդունել, Աստված դատարել է քեզ օրհնել։ Սա սխալություն է։ Իրականում Աստծո սերը հավիտենական է ու երբեք չի պակասում, սիրելիներ։ Պողոս Առաքյալը մի հրաշալի խոսք ունի, երկու խոսք Հռոմեացիների կրկի մեջ, կուզենամ կարդամ, նայեք ձեր կյանքերը այս համարների մեջ ու հետո աղոտ կունենանք 8-րդ գլուխ 38-րդ համար, որովհետև ես հաստատ գիտեմ, Առաքյալն է ասում եկեղեցում, որ ոչ մահը, ոչ երկինքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկա բաները, ոչ գալու բաները, ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ ուրիշ արարած չի կարող մեզ զատել Աստծու սիրուց։ Գիտեք, ոչ թե ինքը մի բան է ասում, որ ուղագի լսել է, այլ իր կյանքի փորձառությունը ամեն դժվարությունների մեջ ասում է, որ ես արդեն հաստատ գիտեմ։ Ես հաստատ գիտեմ, որ շատերի կյանքի մեջ ձեր անցած ճանապարհը այնպիսին է եղել, որ իրականում ոչ մի բան Քրիստոսի սիրուց ձեզ չի զատում, որովհետև այնքան ամուր արմատ գծած եք Քրիստոսի վրա, որ ոչ նեղություններ, ոչ դժվարություններ, ոչ գալու բաներ, ոչ ունենալու չունենալ, ոչ սովն ու ցուրտը, ոչ մի բան Քրիստոսի սիրուց քեզ չի կարող զատել։ Քնիր կյանքդ այս խոսքերով։ Կա մի բան, որ քեզ զադում է Քրիստոսի սիրուց, որ դու տեսնում ես, որ խոչընդոտ է քո և Աստծո միջև, թույլ տուր այս խոսքերն ազդեն կյանքիդ վրա ու արձագանք տուր դեպի երկինք։ Տեր, իրականում ոչ մի բան, իրականում ոչ մի բան։ Մենք ամեն մեկս ունենք աղոթքներ, որ դեռևս չի պատասխանվել, ունենք նպատակներ, որ դեռևս չեն կատարվել, բայց դրանք ոչ մեկը առիթ ու պատճառ չեն հավիտենական սիրո բացակայությունը տեսնելու մեր կյանքի մեջ, որովհետև իրականում ամեն բան Աստծով է, Աստծո համար է, այն սերը, որը եկել է երկնքից, տարիներ առաջ, մինչև այսօր մեր մեջ բնակված է, որպեսզի մենք սիրո պակաս երբեք չունենանք։ Հիսուս Քրիստոսն ուղարկեց Սուրբ Հոգին, որ մենք երբեք որբ չմնանք, ոչ մի զգացողություն չունենանք, որ մենք առանց Հայր ենք, Հայր կոչեց, Հայր ասվածը իրականում երկնքում և երկրի վրա, դա Աստված է, որ մենք ասում ենք Հայր, դա մեր Աստվածն է, իրականում Աստված, Աստծո սերը թող տարածվի ու լցվի ամեն մեկիս կյանքի մեջ, մեր դառնության օվկիանոսները փոխելու, մեր այն բոլոր ցանկությունները, որոնք չեն կատարվել դեռևս, թող Աստծո սերը գա, որպեսզի մենք տեսնենք, որ իրականում Աստված մեզ սիրում է։ Եվ ունենալ կամ չունենալը առիթ չէ Աստծուց խռով լինելու, այլ դրանք ամեն մեկը ուղագի պատրվակներ են, պատճառներ են, որ մենք խռովինք Աստծուց, բայց իրականում մենք դրա կարիքը չունենք, այլ Աստծուն ավելի մոդենալու, իրա մեջ աճելու և Քրիստոսի սերը մեր մեջ լցվելու կարիք ունենք։ Եկեք կանգնենք Աստծու առաջ և մեծարենք իրան։ Իմ հրաշալի Հայր, ես օրհնում եմ քեզ, որ քո սիրո օվկիանոսը այսօր բաց է մեզ համար։ Տեր, աղոթքս է, որ ամեն մեկի կյանքի մեջ քո մի կաթիլ սերը, որ բավարար է դառնության օվկիանոսը փոխելու համար, այսօր ամեն մեկիս կյանքի մեջ կա։ Իմ հրաշալի Աստված, սիրում եմ քեզ և շնորհակալ եմ քո սիրո արտահայտության համար, որ այսօր ունես ինձ, որ ինձ հավիտենական սիրով սիրեցիր։ Տեր, գիտակցում և հասկանում եմ քեզ և ընդունում եմ այն սիրո արտահայտությունը, այն սիրո առաջարկը, որ այսօր ունես ինձ համար, որ սիրում ես ինձ։ Տեր, ընդունում եմ և Պետրոսի նման ասում եմ, Տեր, գիտես, որ սիրում եմ քեզ։
սիրելիներ, ուղագի ձեր սիրո խոստովանությունը բերեք Աստծո առաջ։ Ուղագի թույլ մի տվեք, ոչ մի բաժանող պատ ու սահման լինի ձեր եւ Աստծո միջեւ։ Որովհետեւ Աստված ուզում է ավելի մոտ լինել յուրաքանչյուրիդ։ Եվ իր սիրո խոսքերը շշնջա ամեն մեկիդ։ Տեր, դու իմ սերն ես, և իմ սիրո արտահայտությունը այսօր քեզ է ուղղված, որ սիրում եմ քեզ, և դու գիտես, որ սիրում եմ, թեև դու գիտես ու տեսել ես ու տեսնում ես այն սխալները, այն թերությունները, որոնք հաճախակի իհայտ են գալիս մեր մեջ, Տեր, իմ մեջ, բայց միևնույն է դրանից քո սերը չի պակասում։ Տեր, աղոթում եմ, որ ամեն մեկիս մեջ մաքրես, սրպես և ձյունի պես ճերմակ դարձնես մեր ներաշխարը քեզ հետ կենդանի և սուրբ հարաբերություն ունենալու համար, որի մեջ կյանքն է, որ դու եկար, որ մենք կյանք ունենանք և ավելի, Տեր, դու կյանքն ես և էլ ավելին։ Տեր, դու մինչև այսօր էլ հոգում ես մեզ համար, անկախ նրանից դա մենք գիտակցում ենք, տեսնում ենք, թե ոչ, քո ձեռքերը տարածված են, քո գիրկը բաց է քո զավակների համար։ Տեր, քո սերը թող հոսի, քո սերը թող գա, Տեր, ամեն կոտրված զգացումների վրա։ Տեր, թող քո սերը գա ամեն կոտրված փոխհարաբերությունների վրա, ամեն մենագությունների, ամեն ադելությունների, կռիվների, վեճերի, Տեր, սիրելիս օգտագործիր այս հնարավորությունը քո հարաբերությունները շտկելու համար, սիրելիս օգտագործիր այս հնարավորությունը Պետրոսի նման արածեցնելու այն կառները, որ Աստված տալիս է քեզ, օգտագործիր այս առիթը նորոգելու քո հարաբերությունը քո հոր հետ, օգտագործիր այս աղոտքը հարաբերություններդ մարդկանց, քո զավակների, քո ընտանիքի անդամների հետ նորոգելու համար, քո աղոտքը դարձրու լսելի այսօր քո սիրո խոստովանության միջոցով, այն աբաշխարության միջոցով, որով այսօր թույլ ես տալիս Սուրբ Հոգին մաքրի քեզ։ Տեր, քո սիրո արտահայտությունը թող գա այսօր ամեն մեկիս վրա, Տեր, և քո ուրախությունը երկնքից թող այսօր ամեն մեկի վրա իջնի, Տեր, Տեր, երկնային ուրախությունը այսօր այդ սիրո արտահայտության մեջ թող համեմի ամեն մեկին, Տեր, Տեր, քո սիրո օվկիանոսը, Տեր, թող այսօր ողողի մեր ներաշխարը, Տեր, դու սերն ես իմ, դու սերն ես իմ, դու միակն ես իմ, շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք քո սիրո համար, Տեր, շնորհակալ ենք քո սիրո արտահայտության համար, Տեր, մեր կյանքերի մեջ և մեր ապագայի մեջ, Տեր, մենք շնորհակալ ենք, որ դու երբեք չես թողել մեզ, Տեր, դու այսօր էլ քո սիրո արտահայտությունն ունես ամեն մեկիս, Տեր, քո սիրո խոստումների, օրդությունների համար շնորհակալ ենք, և ասում ենք, Տեր, մենք էլ սիրում ենք քեզ, մենք էլ սիրում ենք քեզ, Տեր, որովհետև դու ոչ մի բանի չնայելով սիրում ես մեզ, Տեր, շնորհակալ ենք մեր Հայր,